Պարոն Սարգսյան, պաշտոնանկությունների հետ կապված ինչու միայն Բդոյանը եղավ պաշտոնանկ արված պաշտոնյան։ Միայն ՆԳՆ-ից միայն Բդոյանը չէ։ Ովքեր են։ Այս տարվա առաջին կիսամյակի ամփոփման ընթացքում ներքին գործերի նախարարը, ինչպես գիտեք, բոլոր մարզերում անձամբ է ամփոփել ծառայությունների կատարած աշխատանքը եւ Արմավիրի մարզում ամփոփումից հետո կարող եք, հրապարակված է նաև ներքին գործերի նախարարության կայքէջում հրապարակված ռելիսում կարող եք տեսնել, որ ներքին գործերի նախարարը մտահոգություն է հայտնել միջանձնային լարված հարաբերությունների շուրջ մարզում դեպքերի շուրջ կատարվող աշխատանքների վերաբերյալ, հանձնարարել է ակտիվացնել այդ աշխատանքները։ Ամփոփումից հետո բառացիորեն օրեր առաջ, սեպտեմբերի սկզբին, ծառայությունից ազատվել է մարզի պարեկային ծառայության գումարտակի հրամանատարը, ազատվել է համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնի պետը, նշեմ, որ սեպտեմբերի սկզբին, հստակ օրը այս պահին չեմ հիշում, ինչը պայմանավորված է 6 ամսվա ամփոփումներով։ Ազատվել է համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնի պետը, ցանկանում եմ նշել, որ Վաղարշապատի բաժինն է պատասխանատու նաև այդ հատվածի օպերատիվ իրավիճակի համար եւ երեկ հայտնեցինք, որ նաև ծառայությունից ազատվել է Այսքան մարդ է ազատվել, սակայն կարծես դա չենք խաղել, հա, ու այս միջանձնային ձեր նշած հարաբերությունները շարունակել են լարված մնալ, այսինքն եկել են նորերը, չգիտեմ, գուցե ԺՊ է նշանակվել, բայց մարզում կրիմինալ դեպքերի պակաս չկա։ Մարզում կրիմինալ դեպքերի հետ կապված թույլ տվեք չհամաձայնել պնդմանը, եթե խոսքը վերաբերում է կոնկրետ Մերձավանի միջադեպին, ես կարող եմ նշել, որ ըստ քննության արդյունքների այս պահին առկա տվյալների վարկածը շարունակում է մնալ, որ սա շարունակությունն է այս տարվա փետրվարին տեղի ունեցած Մերձավանում տեղի ունեցած միջադեպի հետ, որի ընթացքում սպանվել է այս գործով ձերբակալվածի հարազատ եղբայրը։ Կներեք, ես այս առումով որոշակի պարզաբանումներ անեմ հետագա նաև հարցերը կանխելու համար։ Փետրվարի 5-ին Մերձավան համայնքում մի խումբ անձանց միջև միջադեպ է տեղի ունեցել և նաև հնչել էին կրակոցներ։ Ըստ քննության արդյունքների միջադեպը եղել էր մեքենան արագ վարելու, ինչպես նաև չբարևելու հարցի շուրջ ծագած միջադեպ։ Դրա հետևանքով շարունակվել էր ծեծկռտուքը, հնչել էին նաև կրակոցներ և ծեծկռտուքի ընթացքում Գրիգոր Օհանյանը կրծքավանդակի շրջանում ստացել էր հրազենային վնասվածք և մահացել էր։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ, իրավապահները բացահայտել էին այս դեպքը, տասնյակից ավելի անձանց մեղադրանքներ էին առաջադրվել, ձերբակալվածներ և կալանավորվածներ կային և գործը ուղարկվել է դատարան։ Ըստ էության սա փետրվարյան իրադարձության շարունակությունն է միջազգային հարաբերությունների, իսկ այս վերջին դեպքով, սեպտեմբերի 23-ի դեպքով սպանվել է փետրվարյան դեպքով անցնող մեղադրյալներից մեկի հարազատ եղբայրը՝ Վալոդյա Գրիգորյանը։ Կներեք էլի, ես այս ամեն ինչը բացատրեցի, որ ասեմ։ Չէ, ցանկանում եմ նաև նշել, որ փետրվարյան միջադեպից հետո ոստիկանությունը ձեռնարկել է մի շարք գործողություններ լարված հարաբերությունների մեջ գտնվող անձանց հետ։ Տասնյակից ավելի անգամներ ոստիկանության Վաղարշապատի բաժնում, ինչպես նաև քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում ստացվել են տեղեկություններ, որ X ժամի X հատվածում պետք է հավաքվեն և հերթական անգամ պարզեն հարաբերություններ։ Անմիջապես բոլոր կողմերից անձինք հայտնաբերվել են, ներկայացվել են բաժին, բացատրական աշխատանքներ են տարվել։ Բազմաթիվ նման դեպքեր կան, ես կրկնում եմ, տասնյակից ավելի։ Պարոն Սարգսյան, տրամաբանությունը հուշում է, որ այս դեպքը հնարավոր է ևս շարունակություն ունենա։ Այսինքն վրեժ լուծեն։ Նման դեպքերում հենց այս պահին էլ ակտիվ միջոցառումներ են ձեռնարկվում, ոստիկանական հենակետեր կան տեղադրված և ակտիվ միջոցառումներ են ձեռնարկվում հետագա հնարավոր անցանկալի հետևանքներից խուսափելու համար։ Ես իմ բրիֆինգի սկզբում էլ նշեցի, որ մեր մինչ այս պահը չմեկնաբանել է նաև դրա հետ էլ։ Պարոն Սարգսյան, քանի Կներեք, կներեք, այս Պարոն Սարգսյան, ես ուզում եմ իմանալ, բոլորս էլ հարց ենք տալիս։ Ուզում եմ իմանալ, արդյոք այդ դեպքից առաջ, քանի որ դեպքից հետո արդեն իսկ տեսանք Մհեր Ախտոյանի տան մոտ, Վոլոդիա Գրիգորյանի առանձնատան եւ նաև հայրական տան մոտ ոստիկանությունը հսկողություն է իրականացնում։ Արդյոք դրանից առաջ այս ամիսների ընթացքում եւս ոստիկանությունը շարունակել է հերթապահություն իրականացնել եւ երեք ձերբակալված անձը Նարեկ Օհանյանը սեպտեմբերի 23-ին ինչ վարք է դրսևորել, ուր է գնացել, արդյոք կասկածի տեղիք չի տվել իր վարքը կամ արդյոք ինքն է իրականացրել զինված հարձակումը, թե ոչ։ Ես շարունակեմ էլի հարցը, արդյոք այդ բացատրական աշխատանքների մեջ, որ դուք ասում եք հավաքված են եղել եւ այլն, ինքը եւս եղել է այն թիրախում, որ չդիմի նման ծայրահեղ քայլի։ Հարգելի գործընկերներ, այս պահի դրությամբ ձերբակալվածի գործողությունների նրա վերաբերյալ զերծ կմնան որևէ հրապարակում։ Պարոն Սարգսյան, այսինքն մինչ այդ իր բացատրական, երբ ոստիկանությունը իր ուշադրության ներքո է պահել այդ ամեն ինչը, մարդկանց, արդյոք նա եւս եղել է այդ ուշադրության թիրախում։ Նա եւս եղել է ուշադրության կենտրոնում եւ ձեր հարցին էլ պատասխանեմ, որ կապված հենակետերի հետ, այո, հենակետեր ամիսներ շարունակ եղել են այդ հատվածներում, ինչից հետո արդեն սկսել ենք իրականացնել բացատրական աշխատանքներ, ոչ որպես այդպիսին ցուցադրական, նաև ցուցադրական ինչ եմ նշում, տեսանելի ծառայություն։